Սա իհարկե միանշանակ ճիշտ է եւ նույնիսկ անքննելի։ Բայց պիտի նաեւ պատասխան տանք մեկ ուրիշ հարցի։ Իսկ կարող է այդ գործընթացը տեղի ունենալ միայն Հայաստանի Հանրապետության շահերի հաշվառումով, անտեսելով տարածաշրջանի երկրների շահերը կամ առանց այդ երկրների շահերը հաշվի առնելու։ Սա է թերևս ֆունդամենտալ հարցը, որ վախենամ մեր անկախության 30-ամյա պատմության մեջ այնքան էլ հաճախ չի հնչել։ Մեր մեծագույն խնդիրը տարածաշրջանում բարենպաստ միջավայր ստեղծելն է Հայաստանի շուրջ։ Սա մի հարց է, որ միշտ էլ ձևակերպված է եղել մեր պետական օրակարգում։ Բայց խնդրի գործնական լուծման համատեքստում մենք ուշադրություն չենք դարձրել մի շատ կարևոր հանգամանքի։ Եթե ուզում ենք բարենպաստ տարածաշրջանային միջավայր ձևավորել Հայաստանի շուրջ, պետք է Հայաստանը բարենպաստ միջավայր դարձնենք տարածաշրջանի համար։ Ընդ որում, փոխադարձության սկզբունքով ոչ ավել եւ ոչ էլ պակաս։ Որքան ուզում ենք միջավայրը բարենպաստ լինի Հայաստանի համար, նույնքան Հայաստանը պիտի բարենպաստ դարձնենք միջավայրի համար։ Եթե կուզեք, սա մեր անվտանգության ռազմավարական մարտահրավերն է։ Այս պահին ընդ որում ես չեմ առաջարկում շատ կոնկրետ եւ գործնական լուծումներ։ Ընդամենը բոլորիս ուշադրությունն եմ հրավիրում այս կարևորագույն առանձնահատկության վրա։ Մի բանում համոզված եմ։ Այդ մասին բազմիցս հրապարակային խոսել եմ։ Վստահ եմ նաև, այս ասելիքի համար են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները քվեարկել քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին եւ իմ օգտին։ Եվ այդ ասելիքի մասին գրված է կառավարության ներկայացվող ծրագրում, որտեղ տարածաշրջանային կայուն միջավայրի ձևավորումը եւ տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակումը դիտվել է որպես Հայաստանի անվտանգության ապահովման կարևոր գործոն։ Ըստ այդմ մեջբերում եմ. տարածաշրջանի խաղաղությունը եւ կայունությունը մեր երկարատև ռազմավարությունն է։ Սահմանակից երկրների հետ հարաբերությունների խորացումը կամ կարգավորումը կառավարության արտաքին քաղաքականության կարևոր ուղություններից է լինելու։ Թշնամության խորացումը սպառնալիք է տարածաշրջանի կայունության եւ անվտանգության համար։ Թշնամության հաղթահարումը կարող է դառնալ տարածաշրջանային արտաքին քաղաքական օրակարգի առանցք, մեջբերման ավարտ։ Իմ կողմից դեռևս գարնանը ձևակերպված այս ասելիքը ենթարկվել է բազմաթիվ քննադատությունների եւ համոզված եմ, ելի կենթարկվի։ Բայց ակնկալում եմ, որ քննադատությունների հեղինակները պատասխանեն մի շատ կարևոր ու գործնական հարցի։ Ինչ ենք մենք ուզում անել մեր տարածաշրջանային այն հարաբերությունների հետ, որում ահռելի թշնամական կոնտեքստ եւ նույնիսկ պոտենցիալ կա։ Քավլիցի, խոսքը որևէ բան մոռանալու, ուրանալու, եղբայրանալու, բարեկամանալու մասին չէ։ Խոսքը մի պարզ հարցի պատասխան գտնելու մասին է։ Ինչ ենք մենք անում կամ անելու թշնամանքի մթնոլորտի հետ։ Խորացնելու ենք այն։ Խնդիր ենք դնելու ոչնչացնել նրանց, ում թշնամ ենք համարում։ Հասկանում ենք, որ նույն խնդիրը նրանք են դնելու։ Եթե անգամ արդեն իսկ դրել են այդ խնդիրը իրենց առաջ, պատրաստվում ենք արդյոք այդ սպառնալիքի կառավարումը մեր ամենօրվա օրակարգի ու աշխատանքի մաս դարձնել։ Հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, շատ չափազանց կարևոր եւ բարդ հարց է, բարդագույն հարց, որը ունի խորը պատմական, բարոյական, քաղաքական ու աշխարհակաղակական ենթատեքստեր ու հակասություններ։ Եվ այդ հարցի պատասխանը գտնելը ամենևին էլ հեշտ չէ։ Բայց ես առաջարկում եմ ինքներս մեզ ի վերջո նայել կողքից։ Մեր տարածաշրջանի մյուս պետությունները իրար նկատմամբ թշնամական զգացումներ չունեն։ Չնայած սա չի նշանակում, թե նրանց հարաբերություններում լուծման սպասող հարցեր չկան։ Իրանի Իսլամական Հանրապետությունը, Թուրքիան, Ադրբեջանը, Վրաստանը իրար գործընկեր եւ բարեկամ են համարում։ Մենք բարեկամ ենք Վրաստանի ու Իրանի Իսլամական Հանրապետության հետ, բայց այն փաստը,
որ մենք մեր տարածաշրջանում թշնամության օբյեկտ եւ սուբյեկտ ենք, անխուսափելիորեն ազդեցություն է ունենում տարածաշրջանային բարեկամ երկրների հետ մեր հարաբերությունների վրա։ Եվ սա այո, տարածաշրջանային, բայց նաև մեր օրակարգի հարցն է, մեր օրակարգի խնդիրը, եւ ես կարծում եմ, որ այս օրակարգը տարածաշրջանում թշնամության մթնոլորտի կառավարման եւ հաղթահարման թեման կարող է դառնալ մեր տարածաշրջանային արտաքին քաղաքականության համագործակցության առանցք եւ օրակարգ, որը կարող է հետաքրքիր լինել նաեւ մեր տարածաշրջանի մյուս երկրներին։ Կարող է եւ նրանց հետաքրքիր չլինել, բայց եթե նույնիսկ խնդիրը պետք է լինի մեր օրակարգում, առնվազն որպես հարային քաղաքական դիսկուրսի նյութ, բայց որպես այդ քննարկումներից Հայաստանը օգուտ ստանա, բոլոր գորգորոցները, հայհոյանքները պետք է լռեն, պետք է խոսի փաստարկը, վերլուծությունը, ռացիոնալ դատողությունը։ Սա ազգային անվտանգության խնդիր է, որի լուծումը չի կարող լինել միայն իշխանության օրակարգի մաս։ Այս օրակարգի հետ անխուսափելիորեն առնչվում ենք բոլորս, հարային քաղաքական բոլոր շրջանակները, բոլոր մարդիկ, բոլոր ընկերությունները եւ կազմակերպությունները։ Հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, տարածաշրջանի ապաշրջափակման ուղված մեր արտաքին քաղաքական ջանքերը մյուս դերակատարների կողմից կառուցողական դիրքորոշման ցուցաբերման դեպքում կհանգեցնեն տարածաշրջանում խաղաղ եւ փոխշահավետ գոյակցության մթնոլորտի ձևավորմանը։ Այս տեսանկյունից առանցքային է 2020 թվականի նոյեմբերի 9-ի եւ 2021 թվականի հունվարի 11-ի Հայաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության եւ Ադրբեջանի Հանրապետության ղեկավարների կողմից ստորագրված Երակոմ հայտարարություններով նախատեսած քայլերի ամբողջական եւ անվերապահ իրագործումը։